Մեր անձնակազմը վստահաբար կարող եմ ասել, որ տրամադրված է մարտական, հատկապես հակառակորդի բազմաթիվ կորուստներ պատճառելուց հետո դուխները անձնակազմի ավելի է բարձրացել, այնքան որ պետք է մի հատ հրաման, որպեսզի անձնակազմը առաջ գնա։ Պատրաստ են գնալ առաջ, ոնց որ կոտորել են, ոնց որ ջախջախել են, ոնց որ հակառակորդը դիմել է փախուստի, նույն կարգով էլ անձնակազմը պատրաստ է պատճառել բազմաթիվ կորուստներ հակառակորդին։ Կազմը պատրաստ սպասում ենք առաջ հրամանի։ Այս ժողովուրդը վստահ դնի, որ մենք որ ստեղ ենք, հաստատ հաղթելու նպատակով ենք ստեղ։ Այս պատերազմը ընդհանուր ավարտելու է ողջ հայության հաղթանակով։ Հակառակորդը ամեն կերպ միջոցներ է ձեռնարկում, ինչպես գիտենք, ամեն ինչ ձգտում է անել, որպեսզի հաջողության հասնել մեր պաշտպանության բանակի ցանկացած ստորաբաժանում, գիտակցելով իր ստորաբաժանման առջև դրված գլխավոր և հիմնական խնդիրը, դա հայրենիքի սրբազան հողը պաշտպանելն է, և ամեն ինչ ձգտում ենք տանել նրան, որպեսզի ունենանք հաղթանակ։ Մենք լիովին վստահ ենք մեր անձնակազմի վրա, ես իմ էկիպաժով, Պարոն Փոխնդապետի էկիպաժի ու ընդհանուր ստորաբաժանման վրա անգամ վստահ, որ որտեղ գնանք, հաստատ հաղթելու ենք։ Մեր անձնակազմը մարտական ոգին բարձր է, ցանկացած զինվորի, և նրանց հրամանատարների կատարած սխրանքները, կատարած գործողությունները ոչ ոք պատրաստ չի թողնել անելանելի վիճակում կամ հակառակորդի տրամադրության տակ։ Բոլորը գնալու են առաջ, հետ ենք մղելու հակառակորդի ցանկացած գրոհ և ոչնչացնել նրան լիովին։ Թող լինի մեր վերջին պատերազմը, անձնակազմը տրամադրված է, որ թուրք ազգը Ադրբեջանը, որպես Ադրբեջան այդպիսի էլ պետություն չլինի։ Այդ կարգի տրամադրված է անձնակազմը։ Առաջ տանկիստներ։ Սա մի վերջին պատերազմն է, և պատերազմը ավարտվելու պսակվելու է հաղթանակում, միայն հաղթանակում, և սրանով վճռական լուծելու ենք մեր հայկական հարցի լուծումը։ Անձնակազմը ստորաբաժանում ընդհանուր առմամբ պատրաստ է, կատարել է ցանկացած խնդիրներ, կատարել է յուրաքանչյուր խնդիր հարձակողական թե պաշտպանողական մարտում և պսակել է բոլորը հաղթանակներով, ինչ դա ունենք նաև կորուստներ, բայց դե բոլոր դեպքերում մենք լրիվ կատարել ենք մեր յուրաքանչյուր ցանկացած խնդիր։ Պատրաստ ենք էլի կատարել տարբեր խնդիրներ տարբեր հատվածներով։